Նամախանը հես ես մոցին աղմդա գեպ մալ է, չխումիսկեն միմավալի գզագադակ էտ ես, իսինի սավալ նացել զեդացնեն դա ռիոնիս խեղոբաշի մանքանեպ սարուշվեպնեն, անպոր միտի սինի ռիոնիս խեղոբասի ծավնեն, խմավուրդյադապիր Հիսկեն արուշեպ դա իմ խաղս ռոմլեպից հեսիս ագեպիս ին աղմդեք գամոդիոտնեն։ Ադգիլոբրիվեբի վարահուդովինեն ռոմ կոմպանիա ենկամ կլդիս ապետք է բիսամուշավ է բիդայիցխով, գումմատ հեսի դա ախլոբիտ թխութմետի կիլոմետրի թարիս մոշորեբուլի իմատ գիլիդան սադաց նամոխան հեսի սամուշավ է բիմ իմ դինարեոպս, մատիտ կմիտիս խո ադամյան է բիսույս կադա ադգիլ է բիշտես Ամբովերու գզարի դագետին, չվեն գավի գետ, որով դիս ապետքեպա ունդատ, ռոգորած պարաստեպս չվեն ույի խավիտ, եկ ակցիակ ունդա չատարեպուլի, իկ տաբուրգուլի ոկլտետա, դրես ապետքեպեն, Ողոնդ, ես արվում խոլո չույն ու ճախի արգա ատարես ամդիլ, արգախանց մարդո չույն արգա ատարետ են էխը չույն մեկ ովրեմի շեմ ու գիրտնենակ, դա ես ենց չույն թան դգանան ուբրալոտ, գա ատարես խոյլ ավտոմումբիլի գամոնակ նամոխանիս հեսեպիս կասկացու ապրոտեստև դա կադագույդ գաղզազի արգուշով չույնի կարվեպիս ադգիլզ է, դա խվելա սխամանքանա չէ ուլեբրիվ ադ մոծրավովս, անու ամազի ուպրոց սինիկ ուրի եխար աշել է մողթես Դղիս ամբեպի կոմպանիա ենկաս սազոգադոյպասան ուրդի երթովիս սամսախուրս է սավուբրա։ Կոմպանի եշիկի ադաստ ուրեբ են ռոմ սոպել նամախանշի ապտքեպիտի սամուշավ է բին ամդուլատ գանխործի էլ դա։ Հած սադերևացիո գվիրաբիս